Պողոսյան Հովհաննես, Պողոսյան Համազասպի հայրն եմ, 44-օրյա պատերազմի վաղ անհետ կորած։ Ու ամսի 27-ին այդ անիրավ պատերազմի պատճառով ահագին զոհեր ունեցանք, փառք մեր հիշատակներին, մեր զոհված տղեքին։ Ահագին զոհեր ունեցանք, այդ օրը այն օրն էր, որ ճիշտ է, պիտի այցելեինք Եռաբլուր, բայց համարեցինք, որ մենք համերը շաբաթվա շատ օրերը Եռաբլուրում ենք լինում։ Ասեցին գանք այստեղ, որ պահանջենք, որտեւ էս 5 տարյա քաշ քշում են ստեղից այնտեղ, այնտեղից այնտեղ։ Ու եկանք, փակեցինք այս դարպասներեն կողմի մուտքը, պահանջում էինք Ասրյանին, գենշտաբի պետին, պահանջում էինք Վարդանյան Կամոյին, պահանջում էինք առաջվա գրուի պետին Մարտիկյանին, մեր տեղեկություններով ստեղ ասեցին, որ ինքը արդեն թոշակի է գնացել։ Ու լիքը հարցեր ունենք այդ մարդկանց, որ պիտի այդ պատասխաններն ստանանք, չնայած 5 տարի է ոչ մի ձևի չի բավարարել իրանց պատասխանները, բայց արդեն դոլա երիքա դանակը ոսկորին են հասցրել, այնց չի որ նոր ենք զարթնել։ Այսպես ասած, բավարար եղավ պատասխանները, թե ինչու այդ օրը հանդիպում չի կարող կազմակերպել։ Չէ, նայեք, այդ օրը բավարար չեղավ մեզ պատասխանները, բայց համենայն դեպս այնց էր, որ եթե այդ օրը մենք մնայինք այստեղ էլ, մեկը սրանք այդ գիծն ունեն, որ սրանք չեն գալու էլի այդ գիծը տրորեն։ Մենք սաղս գիտենք, որտեվ սաղ կառույցները համարյա տենց է։ Այսինքն Գնում ենք, ասում են 4 հոգով եկեք, երկուշաբթի օր եկեք, կամ հա, մեկ էլ տրամաբանորեն այնց էր, որ շաբաթ օր էր, այլ ոչ աշխատանքային օր էր շատը։ Դրանով էր պայմանավորված։ Մեր մոտ դրանով էր պայմանավորված, Չէ, իրենց մոտ որ։ Իրենց մոտ դե չընդունելու հարցը սենց է, որ տեխնիկական պատճառներ կար, իրանց ասելով, էլի։ Այսինքն ինչ տեխնիկական Դե մենք հարցրեցինք, պատասխաններ, հա, պաշտոնյաները տեղում չէին իմ կարծիքով ու այդ իմ կարծիքն է սուբյեկտիվ։ Կար այտենց պատճառ, որ յանի տենց տեխնիկական է պատճառը, պատասխանը չստացանք այդ տեխնիկական պատճառի, նույն կսկտուր գործուղում անեն, ես իմ որտեղ եմ, բան։ Հիմա մենք ներկայացրել են ձեր պահանջը բավարարելու են ԳШ պետը։ Հա, ուրեմն նայեք, մենք այնտեղ ներկայացրել ենք այդ օրը մեզ խոստացան, օրը հստակեցրին, որ այս օրը պետք է հանդիպենք, բայց ժամը չեն հստակեցրել։ Հիմա մենք այդ ժամին ենք սպասում։ Մենք էլ որոշեցինք, որ ժամը 12-ին հավաքվենք այստեղ, երևի շատերդ այստեղ եք եղել։ Ժամը 12-ին հավաքվենք այստեղ, որ այստեղից արդեն հասկանանք ժամը քանիսին են մեզ ընդունում։ Իրանց ասելով այսօր պիտի ընդունեն։ Հիմա Հիմա անցագրային կետում ինչ Չէ, չէ, ժամային առումով հստակեցված չի եղել, օրն է մենակ հստակեցված եղել։ Ու սպասում ենք էլի։ Իսկ եթե արդեն չընդունեն, էդի Արսենը մի անգամ ասել եմ, հատ էլ ես եմ ասել։ Ասում, որ շատ ճանապարհներ կոլապսի է ենթարկվելու, սա քաղաքը։ Այսինքն Այդ արդեն։ սպասում են Այ, մենք սպասում ենք, որ այդ ժամը գան ասեն մեզ։ Հիմա եթե կհստակեցնեն ժամը, մեզ կասեն, որ այսինչ ժամին ընդունելու են, այդ ինչ ժամին կընդունեն, ըստ այդմ արդեն իրենց պատասխաններից կհասկանանք ոնց ենք մենք շարժվում։ Պարոն Պողոսյան, նախորդիվ նշում էիք շաբաթ օրը, որ այս ընթացքում հանդիպումներ եղել են, որոնք այսպես դրական արդյունք չեն տվել։ Հիմա այս մոտիվը ո՞րն է հանդիպելու, եթե այս ձեր նշելով հանդիպումները արդյունք չեն տալիս։ Նայեք, նախ եւ առաջ թող իրանք իմանան, որ մենք միշտ կանք, միշտ պայքարելու ենք, մինչեւ մեր այն վերջի շունչը, էլի։ Այն երեխեքը մեր համար են գնացել, այն զոհվածները մեր համար են զոհվել, այն վիրավորները մեր համար են վիրավորվել, այսինքն ամեն մեկիս համար, հենց ձեր համար, իմ համար։ Նայեք, ուրեմն ես սենց եմ համարում։ Նախ եւ առաջ իրանք պիտի իմանան, որ մենք կանք։ Մենք քնած չենք, մենք ամեն օր էլ պրպտում ենք, ամեն օր էլ գնում ենք, գալիս ենք, տարբեր կառույցներ, մեզ չի որ մենակ էս կառույցն է։ Բայց այս վերջերս սկսել են արդեն կառույցները ծնողներին չհանդիպել։ Այսինքն դա նշանակում է, որ մարդիկ արխային են ընկել, չէ, այն բարձրաստիճան պաշտոնյաներին եմ ասում, արխային մի ընկեք, ախպեր։ Չկա նման բան։ ԱԱԾ տնօրենը Բաքվից վերադառնալիս ձեզ հետ հանդիպել է կամ դուք ցանկություն հայտնել եք։ Մենք ցանկություն հայտնել ենք, մենք դրա մասին հələ կխոսենք, մենք ցանկություն հայտնել ենք, այս հանդիպումից հետո կհասկանանք ոնց է, ինչ է, լավ, դրա մասին կխոսենք, էլի։ Պողոսյան, բազմաթիվ ակցիաներ եք դուք իրականացնում, ինչպես Պաշտպանության նախարարության շենքի մոտ, այնպես էլ կառավարության, ԱԱԾ-ի մոտ, եւ գիտենք նաեւ, որ այս հարցով անհետ կորածների մասնավորապես զբաղվում էր ԱԱԾ-ն, եւ հիմա հարց է առաջանում, ինչու է ձեր ակցիան եւ ձեր հարցերը ուղղված Պաշտպանության նախարարությունը, այլ ոչ թե ազգային անվտանգության ծառայությանը։ Նայեք, ուրեմն ազգային անվտանգության ծառայության գործառույթներում ինչ կա, առաջ սաղ այդ գործառույթների գոնե 60%-ը, 50%-ը արվում էր։ Այսինքն ես ոչ մեկին ոչ գովում եմ Նկատի ունեք Աբազյանի վախտով։ Ես ոչ մեկին ոչ գովում, ոչ Աբազյանի մորոխոր տղեն է, հենց որ ուղղակի եթե համեմատում ենք, չէ, Աբազյանը հանդիպում էր հետս հետը ծնողների հետ։ Հիմա նայեք, ես օրինակ համարում եմ, որ ոչ մի բան չի բավարարել մեզ։ Այսինքն մենք էլ սենց ուղիղ որ մտածենք, տվել ենք ՊՆ-ին, ախպեր, խեմ գնում ԱԱԾ-ից ուզեմ ես։ Ճիշտ է, այն նույնը չէ, տարբեր կառույցներ են, տարբեր գործառույթներ ունեն, չէ, բայց իմ երեխուն որ կանչել են, վայենկոմատից են կանչել։ Վայենկոմատը ո՞ւմ է պատկանում, ձեր ցավը տանեմ, ԱԱԾ-ի։ Բնականաբար չէ, չէ, Պաշտպանության նախարարությանը չի։ Ես ուզում եմ հասկանամ, էլի, հա, անհետ կորածների եւ գերեվարվածների հանձնաժողովը ԱԱԾ-ն է, բայց ամենայն դեպս ոչ մի ձևի բավարար պատասխան մենք չենք ունեցել մինչեւ հիմա։ Դրա համար արդեն սաղ կառույցներին է պետք է դիպենք։ Պետք է այդ սաղ կառույցներն էլ, չնայած մինչեւ հիմա էլ դիպել ենք, բայց այդ սաղ կառույցները պետք է հասկանան, որ ախպեր չի կարելի։ Այս մարդիկ երեխային մանգալ, այս մարդիկ եսին տենց մի հատ կառոկը չեն տվել իրանց հետո հետ ուզում։ Նիկոլ Փաշինյանը երեկ ՄԱԿ-ում իր ելույթում էլ անդրադարձավ, ներողություն, շաբաթ օրը իր ելույթում անդրադարձել էր անհետ կորածների ճակատագրին, բացահայտման ուղղությամբ աշխատանքներ տանելուն։ Ուրեմն նայեք, անհետ կորածների ճակատագիրը 5 տարի առաջ, 5 տարի արդեն, այս 5 տարվա մեջ գոնե մի հոգու պետք է մի անհետ կորածի ճակատագիր գոնե պետք է պարզ լիներ։ Այսինքն դուք չեք ենթադրում, որ դա գործառույթ չկա, չեն արել այս մարդիկ գործ, որ այդ ճակատագիրը գոնե մի հոգու, գոնե մի հոգու ճակատագիր ախպեր պարզ լիներ, ասեին, էս ինչ տեղը, էս մի հոգին զոհվել է, օրինակ աճունը հանել են, չէ, կամ էս մի տեղը էս մարդուն տարել են, գերեվարել են, այսինքն մի հատ պալևոյ գեներալների մոտ մնում է։ Խի չկա տես բան, կա։ Իրանք էլ մեզնից լավ կիմանան, որ կա, այսինքն մենք հիմա ենթադրություններ ենք անում, բայց ամենայն դեպս պատերազմ է եղել։ Պատերազմի վախտ էլ ամեն ինչ էլ հնարավոր է։ Հնարավոր է եւ մինչեւ հիմա գերեվարվածներ լինեն, որ անունները չկա այն ցանկի մեջ, որը որ պետականորեն այտենց հաստատված են։ Ուզում եմ ասեմ, որ չկա նման բան, թող հավայի տենց բաներ չխոսան, որ մենք աշխատում ենք։ Դուք որ աշխատեիք, մինչեւ հիմա արդեն ահագին արդյունք կունենայինք։ Մենք ենք աշխատել, ինչ էլ աշխատել ենք։ Այսօր ինչ տվել ենք, սաղ մենք ենք տվել, ապա իրանց։ Որ կառույցին որ հարցնում ես, այն քու 20 թվականի ասած այսօր քեզ ասում են։ Այսօր մենք այնքան ենք շփվել մեր ծնողներով սենց իրար հետ, այնքան մտերմիկություն կա, այնքան իրար հետ կպած ենք, մեր երեխեքն են կապել, որ այսօր որ մեկի երեխուն մատը դիր, որ մեկի երեխու մասին ինձ արթնացնես, ասես մի հատ ասա այս երեխուց, ես կասեմ այդ երեխուց։ Նույնը իմ երեխու մասին իհարկե, էլի իմ ընկերները, մեր բախտակից ընկերները։